Տոնական օրերին ընթարաշ նաև թրշնամուսի պարագայում պահանջարկը աճում է ամանորյա խառնաշփոթում որակին մանրակրկիտ ուշադրություն դարձնողների թիվը պակասում, շատ դեպքերում որոշիչը գինն է դառնում Հայաստանի Հանրապետությունում սպառվող թրշնամուսի մեծ մասը ներմուծվում է, ներմուծվածը որպես կանոն տեղական արտադրանքից էժան է, դեկտեմբերի կեսերին կրկին հրապարակվեցին թրշնամուսի որակի հետ կապված խնդիրները, իսկ սկզբան է ներմուծվող տեսականիներ խոշորացույցի տակ դրվել, խնդիրներ են հայտնաբերվել, նաև տեղական արտադրության թրշնամիսն ստուգման ենթարկվել, այստեղ ևս խնդիրներ են արձանագրվել, այսքանը ոչ պաշտոնապես Հայաստանում պատկան մարմինը արձագանքել է, պատասխանին դեռ սպասում են։ Նշված նմուշարումներից վերցված այդ արդյունքների մասով Հայաստանի Հանրապետության Սննդամթերք Կառավարության Պետական Ծառայության կողմից ևս իրականացվել են միջոցառումներ և այն նմուշարվել և տրվել է լաբորատոր փորձարկման։ Առայժմ դեռևս պաշտոնական որևէ տեղեկություն չկա։ Ներմուծված ապրանքի որակի վերահսկողությունը սովորաբար հայաստանյան կառույցն է իրականացնում, սակայն հանրային հնչողությունը հաշվի առնելով Արցախում էլ ներմուծված թրշնամուսի նկատմամբ հսկողությունն ուժեղացվել է։ Մեր մոտ նույնպես այդ ելնելով անվտանգությունից կիրառվել են համապատասխանամիջոցներ, ուրեմն նմուշառում է վերցրել և ուղարկել լաբորատորիա փորձարկման համար։ Պաշտոնական պատասխաններին դեռ սպասում են, սակայն մինչ այդ այսպես ասած կանխարգելիչ քայլերի են գնացել, տնտեսվարողն էլ համագործակցության է կողմնակից։ Նշեմ, որ այդ ֆիրմաներից միայն մեկ ֆիրման, որ փոքր չափականակով առկա է Արցախի Հանրապետությունում, այն էլ մեկ տնտեսվարող սուբյեկտի մոտ։ Մեր միջոցառումների և նույնպես տնտեսվարող սուբյեկտի աջակցությամբ այդ ապրանքները հիմա դադարեցված է, մինչև համապատասխան պաշտոնական տեղեկատվության։ Ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, Արցախում թրշնամուսի պահանջարկի հիմնական մասը տեղական արտադրանքն է լրացնում, այս դեպքում որակի վերահսկողությունը ավելի իրատեսական է։ Արկա շուկայում գործող մեր տեղական արտադրանքները նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին ենթարկվել է փորձարկման և արդյունքների այն լրիվությամբ համապատասխանում է սահմանված չափորոշիչներին։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Սարգսյան, օր։ Բարի ժպիտը դեմքին, համեստո ազնիվ դիմագծերով ծերունում Ստեփանակերտի փողոցներում շատերն են հանդիպել, սիրում էր քայլել, զրուցել մարդկանց հետ, մարդամոտ բնավորությամբ շատ բարեկամներ էր ձեռք բերել, նախտական ծանոթությունից հետո նոր շերտեր են բացահայտվել, արդարամիտ էր, սկզբունքային, այդ նուրբ մարդու մեջ այնքան բան կար թաքնված։ Մի հրաշք անձնավորություն էր, օժտված մարդկային լավագույն հատկանիշներով, համեստ, անկեղծ, անմիջական, մարդամոտ, շփող, հաճելի էր նրա հետ խոսել, թե քո ժամերով խոսես, լինի գրականության մասին, թե կյանքի երևույթների մասին։ Մարդկային արժանիքները գենետիկորեն ծնողներից է ժառանգել, Արմեն Հովհանիսյանի արմատները Մարտունու շրջանի Բերթաշեն գյուղ են տանում, կովեստի խոսքեր չէր սիրում, ասելով, որ ինքն ընդամենը ձգտել է հնարավորինս պահպանել այն հիմնական արժանիքները, որոնք ժառանգել է։ Համեստ բանաստեղծ էր, համեստագույն անձնավորություն։ Նա իր կյանքը ապրեց որպես հասարակ մարդ, շինականի կյանքով ապրեց։ Նա մերթ այստեղ էր, մերթ գյուղում էր, և անդհատ այդ շարժումը նրան նոր լիցք էր հաղորդում, նոր շունչ էր հաղորդում նրա բանաստեղծություններին։ Ստեղծագործական ու լրագրողական բեղմնավոր ուղի է անցել, Բաքում հրատարակվող Կոմունիստ Հանրապետական թերթի սեփական թղթակիցն էր, Միքայել Հաջյանը նրան այդ տարիներից է ճանաչում։ Ես երբեք չեմ մոռանում նրա էսկիզները, որ թերթում աշխատելու ժամանական ընթացքում նա պարբերաբար տալիս էր համարից համար։ Ես հիշում եմ այդպիսի մի դեպք, 2000 թվականի հունվարի մենք պետք է հերթական անգամ նշեինք Քարինտակի ճակատամարտի տարեդարձը, եղանակը սարսափելի վատ էր, ճանապարհները փակ էին, տրանսպորտ չէր գործում, այդ պահին ում ուղարկեինք, ինչպես ուղարկեինք, և հանկարծ ինքը ասաց, ես կգնամ, ես ասացի ոչ, բայց գնաց, երեք օրից հետո նյութը բերեց, պարզում է, մինչև Շուշի մի ինչ-որ մեքենա է գտել, Շուշից 3 կիլոմետր մինչև Քարինտակ ձյան միջով ոտքով գնացել, գիշերը մնացել այնտեղ, հաջորդ օրը դարձյալ ոտքով ու ապա մեքենայով բերել էր մի հոյակապ, այսպես երևի Քարինտակի մասին ոչ ոք այդպիսին չի գրել։
Գրել սկսել է անցյալ տարի 50-ականներից։ Անդրանիկ գիրքը «Բարի ճանապարհը» լույս է տեսել Բաքվում 1959-ին։ Նրա բանաստեղծական խոսքը առանց պատճուճանքների է։ Պարզ. Ինքը իր ստեղծագործությամբ, իր ողջ ստեղծագործությամբ ինքը փորձում է աշխարհին բարություն հաղորդել այն խորին համոզմամբ, որ բարին հավերժական է, որ բարությամբ է երկիրը իր պտույտը կատարում եւ բարությամբ միայն կարելի է հասնել հանդուրժողականության, հաշտվողականության, գտության, կարեկցանքի, ինչին այդ ամենին իհարկե բոլորս ենք զգում, աննման կարիքները բոլորս ունենք։ Բանաստեղծություն, լրագրություն, թարգմանչական աշխատանք վերջինս նրա կյանքի մի կարևոր մասն էր կազմում՝ Գումիլով, Մանդելշտամ, Պաստերնակ, Մեժելայտիս։ Մասնագետների գնահատմամբ Արմեն Հովհանիսյանի թարգմանությունները բարձրաժեք են։ Նրա բեղուն գրչի շնորհիվ հայ ընթերցողը համաշխարհային պոեզիայի մեծերին առնչվելու հնարավորություն ունեցավ։ Հերացավ լավ մարդը, մտավորականը, ընտանիքի լավ հայրն ու ընկերը, երկրի լավ քաղաքացին։ Մարինե Մկրտչյան, Մերուժան Մարտիրոսյան, օր